Իրական Իննայի փնտրտուքները նրան այսօր դարձյալ մանկություն են վերադարձրել։ Կիսատության զգացում ունի, որովհետև կարծում է, մանկությունն է նաև կիսատ մնացել։ Ես պիտի ծնվեի տղա։ Եվ մինչև իմ ծնունդը ծնողներս համոզված էին, որ ես տղա եմ ծնվելու, ես պիտի լինեի Նարեկը, թե Դավիթը։ Կամ Նարեկը, կամ Դավիթը համենայն դեպս։ Դերասանի մասնագիտության նկատմամբ նրա հետաքրքրությունը դեռ փոքրուց է ձևավորվել, երբ տան մի անկյունում փակվում մենախոսություններ էր բեմադրում, թեև հոգեբանության ֆակուլտետում հայտնվեց, բայց ճակատագիրը արվեստից հեռանալ թույլ չտվեց։ Ես շանթում եմ ծաղկել այդ բողբոջը, որը հավանական էր, որ կդառնար ծաղիկ, այդ կոկոնը բացվեց շանթում, որովհետև պոտենցիալը տեսան այդտեղ, պոտենցիալը թրծեցին այդտեղ, և այնուամենայնիվ, այո, ինձնից ստացվեց Իննա Խոջամիրյան, այն Իննա Խոջամիրյանը, որը այսօր կա։ Ես ի սրտե շնորհավորում եմ Շանթի 30-ամյակը։ Պատերազմի թեժորերին զինվորին ուղարկվող մի քաղցրավենիքի վրա գրություն էր թողել, որպես հրավիրատոմս իր ներկայացման։ Զինվորն ընդունեց հրավերը, բայց ներկայացումը դիտել չհասցրեց։ Հասցրեց լուր ուղարկել, որ ստացել եմ, ես եմ շնորհակալ եմ, ես էլ ասացի, որ սպասում եմ վերադառնաս մի շաբաթ կամ 8 օր հետո կարծես թե զոհվեց։ Բաժանումներ ու նորսեր, նրա անձնական կյանքը ամենաքննարկվողներից է ու միշտ ուշադրության կենտրոնում։ Ես չեմ ուզում մնալ այնտեղ, որտեղ ինձ չեմ փայփայում։ Ես միշտ սիրում եմ և միշտ սիրված եմ, բայց միշտ ունեմ սիրո պակաս։ Այսօր միասին կքայլենք Իննա Խոջամիրյանի կյանքի ուղիներով։ Դիտեք շաբաթ 22:30-ին Շանթի եթերում։